սուտ ու ապատեղեկատվություն, իհարկե, Տարոն Չախոյանից։ Ինչ են ասում, պատրաստ եմ 1 դրամով վարչապետ աշխատել։ Բայց 400 միլիոն աշխատավարձը ստանալուց այդ թոշակառու տատիկ պապիկների մասին չէիք մտածում։ Ի գիտություն ձեզ, Նարեկ Կարապետյանը ՀԵՑ-ում աշխատելու ամբողջ ընթացքում իր ամբողջ աշխատավարձը կամավոր կերպով փոխանցել է Տաշիր բարեգործական հիմնադրամին, ի դեպ, ձեր հիշատակած տատիկ պապիկներին ու սոցիալապես անապահով մյուս շերտերին օգնելու, նրանց կարիքները թեթևացնելու համար։ Ի դեպ, նույնը խորհուրդ ենք տալիս անել նաև ձեզ։ Այս տեսանյութի հղման մեջ տեղադրում եմ դեռ անցած սեպտեմբերին Նարեկ Կարապետյանի մի հրապարակում, որտեղ կգտնեք անդորրագրերը այն մասին, որ աշխատավարձերն ամբողջությամբ փոխանցվել են բարեգործական նպատակների համար։ Ի դեպ, ՀԵՑ տնօրենների խորհրդի աշխատավարձը վճարում է Սամվել Կարապետյանը սեփական միջոցներից։ Այդ միջոցները առհասարակ մաս չեն կազմում սակագնի ու, ինչպես դուք եք ասում, տատիկ պապիկների վճարած գումարները չեն։ Եվ այո, իշխանությունը, Տարոն Չախոյան, ժողովրդին ծառայելու մասին է, բարձր աշխատավարձերի ու միլիոնավոր պարգևավճարների մասին չէ։